Kese ti more, kyan ki tse zore. Kese ti more, alu sa avore. Kese ta qkeres, mat nu me seres. Kese mot gëtele, pjera. Mi Martha of Enkan փխրուն, enkan կանացի, enkan գեղեցիկ, enkan հուզառայտ։ Ես գիտեմ, թե պատերազմի օրերին ինչ մեծ ցավ էր ապրում, ինչպես յուրաքանչյուրս այնպես էլ նա, եւ այս երկրին եկել է այստեղ, որպեսզի ողջունի տղաներ ձեզ եւ հարգել ներկաներ ձեզ։ Չգիտեմ, իմ մանկության ժամանակների ամենագեղեցիկ եւ սիրելի երկրներից մեկն է այստեղ, եւ բարձր ծափայություն է ուզում եմ դիմավորենք Լիլիթ Կարապետյանին, ու իրա երգը նվիրված է ձեզ։ Պատիվ մեր հերոս տղերքին, մեր ուժեղ տղերքին, մեր այսօրվա օրը ապահոված եւ միշտ ապահովող տղերքին։
Բոլորիս համար նման երեկոները բնականաբար շատ ավելի ծանր են մանավանդ զգացմունքային մարդկանց համար։ Երեխեք ջան, մենք ազգովի պիտի ձեր ցավը տանենք։ Մենք պիտի ձեզ ամբողջ կյանքում շնորհակալություն ասենք, որ այսօր կարողանում ենք մեր գլուխը դնել բարձին և շարունակում ենք ապրել, կապ չունի թե ոնց ենք ապրում, կապ չունի թե ինչքան վիշտ ու ցավ կա մեր սրտում։ Ես ուզում եմ մի հատ ծափահարենք երկնքում գտնվող մեր տղերքի համար։ Նրանք հաստատ մեզ տեսնում են և նրանց հիշելիս մենք ոչ թե պիտի մեզ տանջամահանենք, մենք պիտի անենք այն ամենը, որ նրանք իրենց լավը զգան։ Ես եղբայր եմ կորցրել ժամանակին ավտովթարից, բայց մինչև հիմա ես և մայրս երազում ենք, որ նա լիներ, կապ չունի ինչ տեսքով լիներ, ինչ ունենար, ինչ չունենար, ձեռք չունենար, ոտք չունենար, դա մեզ համար կապ չունի, բայց նա լիներ, կենթալի լիներ, մեր կողքին լիներ։ Դուք կաք, մեզ հետ եք, թող Աստված ձեզ երկար առողջություն տա, թող որ ձեր ծնողներին համբերություն տա, որովհետև շատ դժվար է ամեն ինչ ունենալ որդի, բայց որդին ունենա առողջական խնդիր։ Չգիտեմ, մենք ձեզ շատ ենք սիրում ու շնորհակալ ենք ձեզ, մի հատ էլ ծափարում ենք մեզ համար, որ ձեզ նման տղեկ ունենք։ Ողջույն Լիլիթ, ինչպես ես? Շատ լավ եմ, քանի որ ես նույնպես գտնվում եմ այստեղ, սիրով ողջունում եմ ես նույնպես և մեծ սիրով ուզում եմ շնորհավորել իմ շատ լավ ընկերոջ Արգամի տարեդարձը, մաղթանքները շատ-շատ են, բայց ելնելով այսօրվա իրավիճակից ես կուզեմ, որպեսի Արգամը լինի միշտ առողջ, միշտ այսպես կենսուրախ, միշտ բարեգործ, միշտ մեր հերոս տղերքի, մեր զինվորների կողքին և իհարկե իր ընտանիքի և բոլոր իր ընկերների նպատակները միշտ այսպես սիրով և եռանդով իրականացնի։ Քեզ շատ եմ սիրում և ջերմ համբուրում։